Երեք ես պիտի գնամ շտապում։ Հասա բոլորս դուրս կգանք։ Չէ, մամանի դուրսն է սպասում, պիտի խանութ գնանք։ Եկեք սենց անենք։ Ես Աննայի հետ հիմա գնամ, որ մենակ չգնա էլի։ Դեռ մենք էլ միասին կգնանք, լավ։ Դեռ մենք մենք գնացինք։ Գնացինք, տեսցո։ Ես բարի ժամ անց։ Կզանգես։ Փաստորեն լի ստիպված ես ինձ հետ մնալ։ Ես նման եմ մի մարդու, ով ստիպված ինչ-որ բան է անում։ Դե, չէ։ Դե, ուրեմն արդեն կարող ենք դուրս գալ, ինչ կարծիքի ես։ Հա, ես մի հատ զանգեմ հորս։ Դե, մինչև կզանգես, մինչև ինքը կգա, կարող ենք այգում նստել։ Հա, ուրեմն կասենք ուշանա։ Արտակ, թե Մարատի մոտ ես եկե տունը չի։ Հույսուն այդ տունը կլինի, մերա զանգելով։ Երեք խոսել եմ Իրիկունը հետը, իմացել եմ ինչ է եղել։ Հայրիկ Մարատը կատաղած էր։ Ավերին սրոք են դրել։ Երբ։ Մինչև երեք էր, բայց ինչ-որ տենց մի օր երկարացրել են, մինչև այսօր Իրիկուն։ Այսինքն մի քանի ժամից պիտի տա, բայց փող չունի գտնելու այդ հաստատ գիտեմ։ Բալավ ես դրան ո՞նց գտնեմ։ Չգիտեմ։ Հսա գնելու է, ուսանակարվածները հետ բերի ու ավելի խրվի պարտքերի մեջ։ Մարատի հետ անհնարա։ Ես չգիտեմ ինչ պիտի անեմ։ Լավ, դե գնացի ես։ Ուր։ Գնամ գտնեմ դրան։ Լավ։ Հալո։ Որտեղ ես։ Մի քանի գործ ունեմ։ Տեղը տասա, հեքիաթ մի պատմի։ Արսեն, բան չկա, նորմալ է։ Հսա գործերս ավարտեմ կգամ։ Ոնց որ լավ չենք հասկանում իրար, հա։ Տեղը տասա։ Լավ։ Ահա։ Մերջացրինք։ Հիմա արդեն մի քիչ թեթև ժամ է։ Ես ձեզ նեղություն եմ տալիս, չէ՞։ Ոչ, չես տալիս։ Ուղղակի ուրիշ ոչ մեկը չկա, որ… Հիմա պիտի ասես, ասա տեսնեմ ինչ ենք անելու։ Եթե եկել ես, ուրեմն ուզում ես, որ ինչ-որ բան անենք, չէ՞։ Ուզում ես, որ քեզ օգնեմ, չէ՞։ Կեզ ուշադիր լսում եմ։ Ես ուզում եմ վերցնել երեխայիս մանկատնից։ Ես ուզում եմ, որ ինքը ինձ մոտ լինի։ Ուզում եմ ինքս մեծացնել նրան։ Կաշխատեմ, որ մի փոքրիկ սենյակ վարձեմ։ Ես եմ ուզում իմ երեխային մեծացնել։ Ես չեմ ուզում, որ երեխս մանկատանը մեծանա։ Ինչ էստեղից գնացել եմ, ոչ մի րոպե չեմ կարողանում քնել։ Ես չեմ կարողանում առանց նրա։ Իսկ ինչ էի ասում ես, չէի ասում քեզ, որ չես կարողանալու։ Հնարավոր է, որ երեխայիս ինձ տամ։ Չգիտեմ, դժվար է, բայց կփորձենք։ Ուրեմն ամեն ինչ հերթով, նախ պետք է քեզ համար աշխատանք փնտրենք, հետո որտեղ ես ապրելու, բայց սկզբից աշխատանք։ Իսկ հետո կմտածենք երեխային վերցնելու մասին։ Ինձով աշխատանք կտա։ Անլուծելի հարցեր չկան։
մի բան կմտածենք։ Գոնե մի անգամ տեսնեի երեխայիս։ Կտեսնես։ Գիտես ինչ գեղեցիկ աղջիկ ունես։ Երկու օր առաջ եմ նրան տեսել։ Շնորհակալ եմ։ Պետք չի։ Շատ ճիշտ ես արել, որ եկել ես, ես քեզ սպասում էի։ Գիտես, Աստղիկ, հեշտ չի լինի, գուցե շատ դժվար, բայց ուրիշ ոչ մի տարբերակ չկա երեխային մանկատանը թողնելը, տարբերակ չի։ Ներեցեք, Կարմինեն նշանում է, մի րոպե կգաք։ Գալիս եմ։ Ես դուրս գամ, հետո… Ո՞ր ես գնում, նստի։ Ոչ մի տեղ չես գնա։ Չգիտեմ, մի տեղ կգնամ։ Ուրեմն այսօր չենք հասցնի քեզ համար սենյակ գտնել։ Կգաս մեր տուն։ Ձեր տուն։ Հա, մեր տուն։ Առանձին սենյակ քեզ չեմ կարող առաջարկել, բայց քնելու տեղ կունենաս։ Չէ, ես հիմա կզանգեմ իմ ընկերուհուն, ինքը էստեղ ամուսնացել։ Ոչ, գալիս ես մեր տուն և վերջ։ Իսկ վաղը ես քեզ կօգնեմ ապրելու տեղ գտնել։ Հիմա կգամ։ Ես քեզ բան խնդրեցի, չէ՞։ Ինչ ես մտածում, ինչ ես անում, հա՞։ Ընդամենը մի օր ա մնացել, վաղը ամեն ինչ որոշվելու ա, ես ինչ ես դու անում։ Արսեն պետք ա գտնենք Մարատին, վաղ ինքնին ա մեզ պետք, չէ՞։ Հա՞։ Հետո։ Հետո էին, որ Մարատը չկա, ու չեմ է պատկերացնեմ որտեղ կարող ա լինի։ Մինչև իրիկունը ժամանակ են տվել, որ փողերը փակի, ու հաստատ չի կարա փակի։ Իսկ մտքովը չի անցնում, որտեղ կարա լինում։ Չէ, չկա։ Բայց ես չեմ կարա իրեն մենակ թողեմ, հասկանում ես։ Ինք իմ ամենածանր պայրին իմ կողքն ա եղել, իմ ընկերն է ինքը, հասկանում ես, Արսեն։ Ես չեմ կարա նայեմ ինքը ոնց ա կործանվում։ Ինք ընկել ա շատ վատ շրջապատ։ Ես շրջապատ, որտեղ որ ես էի մի քանի ամիս առաջ։ Նույն իմ հետի խաղացողներն էին, հասկանում ես։ Հիմա էլ Մարատին են քաշել դրա մեջ։ Չգիտեմ, դի գտնենք Մարատին, դու գիտես ինչ արա։ Հեղավ։ Ո՞նց ես։ Լավ եմ, շնորհակալություն, պարոն Գրիգոր։ Գորացես, չկաս։ Չէ, ուղղակի հարսանիքի հետ կապված պատրաստվում էինք։ Աչքերիս ինչ չես նայում։ Ասա տեսնեմ, ինչ եք անել, ինչ եք որոշել։ Ուզում ենք որոշենք հարսանիքի օրը։ Մենք ամուսնանում ենք, ու ես կարծում եմ, որ երկար պատրաստվելու բան չկա։ Մի շաբաթից կարող ենք ամուսնանալ։ Ձեզ հարմար է։ Ինձ։ Հա, դե ուզում եմ ասեմ, եթե չեք գնալու զորամասեր, եթե քաղաքում եք լինելու։ Thank you.
պարոն Գրիգորյան։ Այո։ Գիտես ինչ, Արթուր, ամենահեշտը հարսանիքի օրը որոշելն է։ Ես հասկանում, ինչ եք ասում, պարոն Գրիգորյան, ես որոշել եմ ամուսնանալ Մարիտայի հետ։ Մեկ շաբաթից, հա՞։ Շաբաթ օրը։ Ես այդ օրը ոչ մի տեղ չունեմ գնալ։ Ուրեմն պայմանավորվեցինք։ Լավ, պայմանավորվեցինք։ Կներեք ինձ։ Վերջ տուր այդ օրը։ Ես գնամ։ Հաջողություն, պարոն Գրիգորյան։ Հաջողություն։ Այո, պարոն գեներալ։ Նարի ջան, որտեղ ես։ Այգում։ Նարեմ։ Ուզելու բան կա։